Գյումրու մարզական բարձրակույն վարպետության դպրոցի սաները նախապատրաստվում են նոր մրցաշրջանին։ Օրացույցային տարին հագեցած է արջևում նոր մրցումներն են։ Մարմնամարզուհիները նախապատրաստվում են օլիմպիական ցիկլին, որն արդեն մեկնարկել է։ Կատարվել է ինչպես ծրագրային, այնպես էլ կանոնների փոփոխություններ։ Մարզիչներն ամենօրյամարզումներն անցկացնում են արդեն փոփոխված ծրագրով։ Մարմնամարզական, ասես ասած, կանոններին է վերաբերվում, այսինքն մրցելույթների ժամանակ նախկինում այլ մրցավարական համակարգով է կատարվել մրցավարությունը, հիմա փոխվել է։ Ինչը ենթադրում է նաև մարզիկների տեխնիկական պատրաստվածության փոփոխություններ վարժությունների ժամանակ։ Գեղարվեստական մարմնամարզությունը մեծ մասսայականություն է վայելում Գյումրիում։ Պատահական չէ, որ հանրապետության երկրորդ քաղաքում ամեն տարի կազմակերպվում են տարբեր մրցաշարեր, մասնավորապես արդեն ավանդական դարձած Ավրորա Քափ Հայաստանի պատանեկան առաջնությունը։ Ինչ վերաբերում է միջազգային մրցաշարերին, ապա գյումրեցի մարմնամարզուհիները հնարավորության դեպքում անպայման մասնակցում են դրանց։ Ներկայումս նախապատրաստվում ենք Ձիրուգինա Քավատին, Կիևում ենք կայանալու, ունենք 4 մասնակիցներ, որոնք պատրաստվում են այդ մրցումների համար։ Ընդհանուր առմամբ սպասվում են Հայաստանի առաջնություններ պլանային, ունենք ներքին միջազգային առաջնություն Բարեկամություն 2017 մրցաշարը, որը ամռանը տեղի կունենա։ Նախապատրաստում ենք նաև մրցումներ Ավրորայի Քավատ նոյեմբեր ամսին, ավանդական մեր մրցումներն են։ Ու եթե Հայաստանում կլինեն այլ մրցումներ, անպայման կմասնակցենք, ախված է արդեն հրավերքներից։ Նոր մրցաշրջանին են նախապատրաստում նաև մարզադպրոցի հունահարոմյական ոճի ըմբիշները։ Սպասելիքները մեծ են, տրամադրվածությունը մարտական։ Հիմնականում շեշտը դրել ենք ֆիզիկական պատրաստականության վրա։ Ապրիլ ամսից մենք ունենք արդեն Հայաստանի առաջնությունները, պատանիների, երիտասարդների։ Նույնը վերաբերում է նաև պատանի և երիտասարդ ծանրորդներին։ Հիմնական նպատակը տարվա կարևոր ստուգատեսներին լավ մարզավիճակով ներկայանալն է։ Բարք Աստծո, վնասվածքներ չունենք, ամեն ինչ նորմալ է։ Աստու ուտից սկսվում է Հայաստանի առաջնությունը, որ նոր երեխեքը լավ մարզավիճակում են, փորձենք լավ արդյունքներ ցույց տալ։ Մարզական տարին նոր է սկսվում, ծանրաբեռնվածություն նորեցոր մեծանում։ Մարզիչները վստահեցնում են, սաները ջանք չեն խնայում, պատրաստ կլինեն իրագործելու իրենց առաքելությունը, բարձր պայելով Հայաստանի մարզական պատիվը։ Հապետ Հարությունյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։